վրացական համայնքի ներկայացուցիչ լինելով հանդերձ կխնդրեմ ներկայացնեք այսօրվա խորհուրդը, որի մասնակցում եք այս միջոցառմանը, եւ որն է ձեր առաքելությունը այսօր այստեղ։ Ես վրացական բարեգործական Իվերիա համայնքի ղեկավարն եմ, Սվետլանա Նոմչևացը։ Այսօրվա օրը առաջին անգամ ես կառավարությունը ժամանում շելա այսօրը առաջի կիրակի հոկտեմբերի ազգային փոխհամասնությունների տոն։ Եվ այսօր ասինքն 6 տոն ազգային փոխհամասնությունների, 11 ազգային փոխհամասնությունների այստեղ ներկայանում։ Մեր համայնքի, ասինքն ստվա բոլոր համայնքների կարևոր նպատակը ինչն է, որպեսզի սովորացնենք լեզուն, մշակույթը և ինքնությունը պաշտպանել ազգային ինքնությունը։ Դրա հետ միասին ամենակարևոր մեր համայնքի նպատակը հայ-վրացական բարեկամությունը ամրացնել, շարունակել, ավելի լավ ստեղծել բարեկամական կապեր։ Խնդիրը միայն նա է, որ մենք կարողանանք ապահովենք մեր համայնքի աշխատանքը։ Մենք ունենք իրաք նորադպրոց, որտեղ որ սովորացնում ենք վրացերեն լեզու, և անկախնարանից վրացի է, թե հայ է, թե այլ ազգի է, կարող է ամեզ մոտ անվճար իհարկե սովորել վրացերեն լեզու, և պար, և երկ, ծանոթանալ մշակույթի հետ, և ընդհանրապես մեր համայնքի կյանքին մասնակցել։ Մենք շատ հետաքրքիր միջոցառումներ ունենք, և տոներն ենք նշում, և այս վերջերս մենք եղել ենք Խալկալակ ախալցիքներում, Վրաստանում մենք տուրիստական այսպեսի բանում ենք, որտեղ մենք ունենք գրանտ, կառավարությունը ստացանք, և այդ գրանտով մենք կազմակերպեցինք այդ տուրիստական, և շատ մեծ հաջորդ ստացանք, և շատ մեծ բավականություն, մենք համարյա թե բոլորս առաջին անգամ ենք այդ։ Դրանից առաջ մենք եղել ենք Գյումրիում այդ տուրիստականով, հիմա մենք ունի ծրագրեր ունենք, մենք դիրք ենք թողարկել, որ պիտի դրա շնորհավես ստանենք, Գյորգո բա ունենք, որ պիտի նշենք տոննա, հետո արդեն նոր տարվա նախաշեմին մենք էլ միջոցառում կանենք, և պատենք, թե մյուս տարի։